Համաշխարհային մոլիբդենի 7-6%-ը գտնվում է Հայաստանում։ Այդպիսի պաշար այդ քանակից ավելին ունի միայն Ամերիկան, Չինաստանը, Չիլին եւ Պերուն։ Մենք 6-րդն ենք աշխարհում։ Միայն այս պաշարով մենք կարող ենք ինքնաբավ զարգանալ եւ դառնալ այսպես լոկոմոտիվ արդյունաբերության բնագավառում։ Իհարկե իմանալով, որ որտեղ կա մոլիբդեն, այնտեղ կա ցինկ, այնտեղ կա պղինձ, այնտեղ կա ոսկի, այնտեղ կա արծաթ։ Եւ ինչու ենք այդ վիճակում հիմա, ինչու ենք ունենալով այդպիսի խոշոր պաշարներ, ինչու ենք մենք այսպես թեր զարգացած, որովհետեւ մենք այս նույնիսկ մոլիբդենը, ոսկին, սոտքին մենք չենք վերամշակում։